Քանակ ազատագրական։ Մի մարդու ասել, որ քարվաճարին որոշ տեսակ ազատագրեց ոչ միայն քարվաճարը, այլ 70 հոգով առաջինը 7000 զորքի դեմ գնաց։ Եվ այսօր հանձնել Լեոնիդի հետմահու պայծառման հիշատակին Վազգեն Սարգսյանը, որ կասեր. Սա այս պատերազմին դու տվեցիր ամեն ինչ և ձեր բերեցիր Լեոնիդի և քունկերների հետ հավերժություն, անմահություն և հպարտություն։ Սովորաբար զինվորը, որ ստանում է ազգիսի պատկերադրումը մեդալը, անպայման պիտի զգաստը կաննի և ասի զարայում եմ Հայաստանի Հանրապետություն։ Եվ ասպես Լեոնիդը ասելու պանմոջուն է աբացուցել հետի։ Գեցե Լեոնիդը, Պարքուբադի Վերոս Ռամանադարի։ Սիրելի բարեկամներ, մենք խնդրում ենք, որ իր խոսքն էլ մեզ ձոնի ազատագրական բանակի հրամանատար Մարտական Խաչի ասպետ գնդապետ Հովսեփ Հովսեփյանը։ Արգելի ժողովուրդ, ինգերներ, մեր հերոսների առազատները, բարեկամները, այսօր մենք ուրախություն մեզ համար, որ նշում ենք Լեոնիդի ծնունդը և ես դարին այն շատ սպասված որոշումը, Ռամանը ստացել ենք, Արցախի Հանրապետությունի կողմից շնորեց Լեոնիդի ազգային հերոսի, Արցախի հերոսի ոսկե արծիվը, մեզ համար մենց ուրախություն է, ես չիմի գրկնեմ, ինչ են ասել են են տանը մեր ընկերները, տանգարժան ընկերները, որ ճիշտ խոսացին Լեոնիդի մասին։ Ես ուզում եմ միայն մի բան ասեմ, երբ մենք սպասում ենք, որ ճանաչված լինի պետականորեն Լեոնիդի արժեքը, որովհետև ժողովուրդի համար կասկած չկա, Լեոնիդը հերոս Ռամանադար էր իրան մահվանի օրվանից։ Հիմա ստացել է պետականորեն այս գոչումը, այս ճանաչումը, մեզի լցվում է այս ուրախությունից։ Եվ ասում եմ, չէ, հիմա վաղթնա երևի, որ վերանայվի մի քանի բաները, որ բաց տողած եղել են աչուցավ։ Այն դղաները կան Լեոնիդի չափով, գամ Լեոնիդի նման, որ մորացված եղել են այս վերջին տարիները, վաղթնա, որ այս մարդները հիմա ճանաչված լինեն և իրանց արժանի վերապրմունքը ստանան, պետական օրեն, թե Արցախում, թե Հայաստանում։ Երբ մարդեր ուզում են Լեոնիդի մասին խոսալ և ասկնալ ինչ արժեքա Լեոնիդի։ Ես մտածեցի, չէ ասկան մարդները հետո ինչ պիտի ձեզի պատմեմ։ Ես կինոյի, որ միատվածքնա Լեոնիդի գերբարը, ինչ պիտի ավելցնեմ։ Ամոզել ձեզ հնարավոր չի ամոզված եք։ Մի բանը պետք է ասեմ, որ մի կանի դեղերը մտածեն ասմասին։ Լեոնիդը սովորական ռամանադարը չէր, աբացոցում եմ եսի մատեմատիկ օրենը,
Լեոնիդը տվել է մեր այոց բանակը 16 գնդապետ։ Եթե դուք աստեղ ազդալիջ կամ ես դալիջի դուրս, ճանաչում եք մի գամավոր ջոգատների ռամանադարը, որ կարողացա ընդրել, պատրաստվել և նվիրել մեր ասկի, մեր բանակի 16 գնդապետը, ես պանը չունեմ ասելու, կասեմ, օքեյ, Լեոնիդը սովորական ռամանադար է, բայց ասպես չի։ Ես չեմ խոսում եմ պետական ծառայության մեջ, որ բրիգադի կամ կորպուսի ռամանադար ես, որ նշանակում ես սպաները իրանց սարժանի կոչումներով։ Չէ, խոսում եմ գամավոր ջոգատը, ազատագրական բանակը 200 օկի ընդգրկում է, մի 100 օկի Արցախ, մի 100 օկի տարբեր վայրեր Հայաստանում, Արտենիս, Եչմիածին, Նոյեմբերյան, Արդաշատ, 200 օկին մեջը ունենք 16 գնդապետ, ունենք մի 25 մայոր ու կապիտան, և ունենք դասնյակները ավակ լյուտենանտ և լյուտենանտ։ Այսինքն այս գազմիս գամավորներից դվել է շերեպով ասենք, դվել է մոտավորապես իրան գես գազմը բարձակույն և սպաների Հայաստանի բանակի, Արցախի բանակի։ Ես ասպեն հրավիրում եմ Վալոդյա Ավետիսյան, գնդապետ, Միշակ Ատևոսյան, գնդապետ, Ամիգ Սայաջյան, գնդապետ, Սերժին Կարապետյան, գնդապետ, Էդմաու, այսինքն մահացել է, զոհվել է, Ալեքսանդր Դամանյան, մահացել է, գնդապետ, Գուրգեն Անդոնյան, Չայլուից, Արցախից, Սուրին Կալուստյան, Մարդակերտից, ես խնդրում եմ մոգեցեք դղաներ, եթե աստեղ։ Ոնց որ Ալիկ Պետրոսյանի նման է, ձերացել եմ։ Ամրես Եյան, Մարտենիս, գնդապետ, Վանիկ Աբրահամյան, բեմպեի, գնդապետ, Թիգրիս Մարակյան, Զվյազը, գնդապետ, Կամո Շաբոյան, բժգիշ, գնդապետ, Ռոբերտ Կուկասյան, գնդապետ, Պավլիկ Տատևոսյան, գնդապետ, Գիրո Միրզոյան, գնդապետ, Էսա, շարոնագում եմ, Աղաբեկ Թովմասյան, Անանյա Սաղատելյան, Վարդան Մալխասյան, Անդրանիկ Ներսիսյան, Գարաբեդ Օսիպյան, Գագիկ Կոչինյան, Մայիս Չովինյան, Գագիկ Կինոսյան, և այլն, և այլն, մայոր, կապիտան, Էսա, Լեոնիդի արդյունքները, եթե ես մի սիմարդը ճանաչում եք դու, ինձի ցույց տվեք, Արդուվադիր մեր ռամանադարի, մեր երոս ռամանադարի, որ ապիարում մորացել եմ իմ ամենասիրելի, ուր ես, առություն, էր թապե, եմ այսօրը զուգա ես, իրան զնիտը, այսինք այսօրը զննել են երկու օգի, որ նշանավոր են, մեծ նշանավորություն են, Մոնտի Մելքոնյան և երկու օգի, որ չի գիտեն, Պոքրը եղբայրս, 22 նոյեմբեր և Արութ, առոսերանք, բալանսը բալում են այս մարկանցների մեջը։ Ես ուզում եմ եկը ասել, որ աստասնեին կնտաբել և դասնյակ սպաները։ Գան առաջին օրվան մեր ջոգատի զողվազները, Վալերի Համբարյան, Մանուկ Սահակյան, Նավիկ Այրապետյան, Այրապետյան,
ճիշտ է Վարոն Ագոպը։ Գա Ագոպյան, Մարդակերտին, մեր Սասուն Ագոպյան, ոչ դու, ճայել տղա ճարտարապետ էր, եւ ասպես Քամու մամոնց, ասպիսի տղաները, որ եթե Գարիկ Պողոսյան կապիտան, եթե այս տղաները փախտ վիճակել է, որ գենտանի մնացին, սրանք լրացնեին այս գենտաբետների շարքերը, գեցի Լեոնիդ, գեցի մեր հերոս Ռամանադարի։ Շարքայիններին է կանչի։ Ինչ ախոսում։ Այսօր ազատագրական բանակի շարքայիններին է կանչի, որ այստեղ է։ Չէ, հիմա որտե՞ղ։ Ժամանակ մենք ծերմանք չենք անցնում։ Ես կանչում եմ այս բեմի, ես խնդրում եմ, որ Լեոնիդի ուշամեդալը մեր կողմից Վալո դուրեր դու մեզ, ուրա։ Վալոդյա։ Արի։ Բարձանում եմ բեմը, Արուսյակ Նավասարդյան։ Մենք մեր կողմից անպայման խնդրում եմ Նավասարդյանի աղջիկը, Աշոտ Նավասարդյանի աղջիկը։ Դուք բոլորը գիտեք, որ Աշոտ Նավասարդյան եւ Լեոնիդ Ասկալյան ընկերներ են, քաղաքապարագիկ, եւ Աշոտը նշանակեց Լեոնիդը անկախության բանակին համանալ։ Մեր պատմությունը շարունակելով, Լեոնիդը հիմնադիմումից եւ մի քանի անգամանքներով մտածեց եւ խոսաց Աշոտի հետ, ասելով այլևս անկախության բանակը միսիա պետք է ուրիշ մեկը վերցնի, ես պետք է ուրիշ բան մտածեմ Արցախի մասին եւ ազատագրական բանակի ջոգատները սկսել են ստեղծել։ Երբեք չի եղել տարազությունը Աշոտ եւ Լեոնիդի արանքը։ Մեկ-մեկ մարդները խոսում են ասմասին, էսի լրիվ ֆրու-ֆրու է, ադամպանը երբեք չի եղել։ Ադորամար մենք մենց ուրախություն այսօրը, գումամա մի քիչ վատաղող չէ այսօրը, չի կարողացակալ, դուն ինչպես Նավասարդյանի դուստը աստեղ ես, մենք քեզի եւ քու բաբայի ուզում ենք մեր վերաբերմունքը ցույց տալ Լեոնիդի անունով։ Մերսի։ Ծափահարություններ։ Ես նորակում եմ, որ դուք այս ժամանակը ես ներուսները գնահատեմ հավուր պատշաճի։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ, մեր լեգենդներ, Փարք են տղեկին, որ հավերժ ջահել մնացին եւ նրանց երիտասարդ դեպքերն այսօր ասես փայլում են ձեր հայացքների մեջ, հավերժ բարև ձեզ եւ խոնարհում։ Եվ ահա այսօր, երբ խոսքը գնում է հայու տեսակի ու որակի կերպման մասին, մտքիս եկավ Պարուհի Սևակի որդուս բանաստեղծության մեջից մի փոքրիկ հատված, որ որդուն դիմում է, ասում է. «Հպարտ եղիր, բայց ոչ գոռոզ»։ Դատարկ մարդն է գոռոզանում։ Մենք մեր սերունդը հպարտ է ձեզանում, տղեր, հպարտ ձեզ։ Եվ ինչպես փողպարտն է զնդամի ու մուրճի առանքը կռվում ու դառնում միարժեք, այդպես էլ կարելի է այսօր համեմատական անցկացնել մեր դպրոցների միջև, որոնց անունը հենց արդեն իսկ գալիս է կերտելու հայորդու յուրօրինակ որակ ու տեսակ։ Եվ եթե որևիցե մի հայորդի մի օր ասի, թե որտեղ է ինքը կրթվել, որտեղ է դաստիարակվել, հիշել է այս դպրոցները եւ այս անունները։ Լեոնիդ Ազգալդյանի անվան թիվ 200 դպրոց։ Իդեմս կնորեն Մարինե Հովսեփյանի, որ այսօր ներկայ է, Հովանիսյանի, Լեոնիդ Ազգալդյանի անվան ներքին դվինի դպրոց, տնորեն Լաուրա Բաբայան, Արցախի հերոս
Վահագն Վարդևանյանի անվան Երևանի Տիվար 73 դպրոց, տնօրեն Նարինե Մատինյան, Աշոտ Նավասարդյանի անվան Տիվ 196 դպրոց, տնօրեն Անուշ Նավասարդյան, Ադմիրալ Իսակովի անվան Երևանի Տիվար 32 դպրոց, տնօրեն Լիլիթ Հովանիսյան, Երևանի Պետական համալսարանի Լեոնիդ Ազգալդյանի անվան մարտական ակումբի ղեկավար Լիբարի Ղազարյան։ Մենք շատ ունենք այս դարբնոցի կարիք։